Ողջույն սիրելիներս, ինչպեսին են խոյերը, տղամարդ խոյերը և իրենց բնութագիրը։ Խոյը կենդանակերպի առաջին նշանն է, իշխող մոլորակը։ Խոյի նշանի տակ ծնված մարդիկ կառավարվում են Մարսի կողմից։ Այն վերահսկում է մարդու սեռական աշխարհը, արտացոլում է հաստատակամությունն ու ագրեսիվությունը, մղում է վճռական գործողություններին։ Խոյերի սեռական հարաբերությունները իշխող մոլորակի ազդեցության տակ տեղի են ունենում բուռն ու կատաղի կերպով։ Կոնֆլիկտները հաճախ առաջանում են խանդի և թյուրիմացության հիմքով։ Բայց ավելի հաճախ, քան ոչ, ինքը խոյը չի կարողանում հասկանալ, թե ինչն է առաջացրել իր զայրույթը։ Նա լուր բարկանում էր ոլորվելով, իսկ հետո լուցկու պես բռնկվում։ Բայց նույնքան արագ խոյի մեջ զայրույթի պայթյունը փոխարինվում է երկաթյա հանգստությամբ։ Դրական հատկություններ։ Մարս մոլորակը խոյին օժտում է դրական հատկանիշներով՝ ուժեղ կամք, անսպառ էներգիա, քաջություն և առաջնորդական գծեր։ Խոյեր նույն այն են, և հավակնոտ։ Հաղթելու կամքը նրանց արյան մեջ է։ Կարմիր մոլորակի հովանու ներքո այս նշանի ներկայացուցիչները բավականին հաճախ հասցնում են պատկառելի դիրքի հասարակության մեջ։ Մարսի դրական ազդեցությունն արտահայտվում է նաև խոյերի համառության և ձեռնարկատիրության մեջ։ Այս մարդիկ ի վիճակի են առաջատար դառնալ ցանկացած ոլորտում։ Նրանք լավ ու քրտնաջան աշխատել գիտեն, ինչը հաճախ գնահատվում է։ Մարսը կրքի և սեռական ակտիվության մոլորակն է։ Նա վերահսկում է սեռական օրգանները։ Ուստի սեռական կյանքը մեծ նշանակություն ունի խոյերի կյանքում։ Բացասական հատկություններ։ Նաև Մարսի ազդեցությունը որոշում է վնասվածքների և պատահարների հակվածության աստիճանը։ Հաճախ դրա բացասական ազդեցությունն առաջացնում է կոնֆլիկտներ և լարվածություն։ Խոյերը չափազանց կախված են մոլորակների ազդեցությունից։ Նրանք շատ անհամբեր են և իմպուլսիվ։ Այս ամենը կարող է հանգեցնել պատահական վնասվածքի կամ քրոնիկական հիվանդության։ Եթե խոյը սովորի կառավարել իրեն և իր հույզերը, ինչը ուժեղ կամքի շնորհիվ նրանց հաճախ հաջողվում է, ապա նա զգալի բարձունքների կհասնի և կկարողանա ներդաշնակ ապրել իր և ուրիշների հետ։ Առաջատար տար։ Աստղաբանության մեջ ընդունված է նշանները խմբավորել 4 տարերի՝ տրիգոնների՝ կրակ, երկիր, օդ և ջուր։ Կրակը, խոյի տարը, բնութագրում է իմպուլսիվ և հաստատական մարդուն։ Կրակի տարերը համապատասխանում են խոլերիկ խառնվածքին։ Խոլերիկը արագ և անհավասարակշիռ մարդ է, զայրույթի պորտկումներով, որոնք արագ փոխարինվում են բարձր տրամադրությամբ։ Միաժամանակ խոլերիկ մարդը իրեն դրսևորում է որպես գերազանց աշխատող, ով կարող է անել ամեն ինչ։ Նա պատասխանատու է և աշխատասեր։ Առաջատար խաչ։ Խոյը կարդինալ խաչի նշաններից մեկն է։ Այս խաչը ցույց է տալիս գայուն էգոն, խոյին մղելով դեպի ինքնաիրացում և նախաձեռնության դրսևորում։ Միևնույն ժամանակ կարդինալ խաչի մարդիկ սկսում են շատ բաներ, բայց անում են շատ քիչ։ Նրանք ակտիվ ու եռանդուն են, բայց ոչ նպատակասլաց։ Նրանց պակասում է կայունությունը, նրանք երբեք տեղում չեն նստում։ Հակված են արմատական փոփոխությունների։ Խոյերը, ինչպես կարդինալ խաչի մարդիկ, ծնվում են նորարարներ։ Խոյերը վառ հետք են թողնում այլ մարդկանց ճակատագրի վրա։ Խոյերի համար ամենակարևորը հաջող ամուսնությունն է, դիրքը հասարակության մեջ, կրթությունը, ընկերներն ու հովանավորությունը։ Խոյ տղամարդ։ Արական խոյին կարելի է բնութագրել հակիրճ, սա է, իրական տղամարդը։ Դրանից բխող բոլոր հետևանքներով։ Նա միշտ իրավացի է, սիրում է մինչև մահ, այնպես է խնամում, որ շունչը կտրում է։ Լավ աշխատել գիտի և շատ սիրալիր է, կարող է խելագարվել, ամեն ինչ վերագրելով իր հանճարին։ Խոյ տղամարդն այնքան ինքնավստահ է, որ նրա հետ վիճելն ուղղակի անհնար է։ Նա կկանգնի մինչև վերջ, նույնիսկ եթե ձեր փաստարկները ծանրակշիռ և հիմնավոր լինեն։ Եվ նույնիսկ երբ թե ամբողջ աշխարհը ձեր թիկունքում լինի, խոյը կմնա ինքնուրույն։ Սիրահարված խոյ։ Նույնիսկ եթե բնությունը խոյ տղամարդուն չի օժտել գայթակղիչ հատկանիշներով, ինչը հաճախ է պատահում, նա գիտի, թե ինչպես գեներացնել և ճառագայթել իր համար սեքսուալություն կես մղոն հեռավորության վրա։
Կանայք միշտ գրավիչ են համարում խոյ տղամարդկանց և պատրաստ են հանձնվել առանց հետ նայելու։ Նման տղամարդու մեջ չարաճճի երեխայի և խիզախ տղամարդու խառնուրդը գայթակղության հիմք է ծառայում հարաբերություններում։ Սակայն կանայք հաճախ պատրաստ են ներել նրան ամեն ինչ։ Սիրահարվելով խոյ տղամարդը գլխով նետվում է ջրհորը, տալով իր միակը, իրեն, բոլոր թերություններով հանդերձ։ Նրա հետ սիրավեպը կլինի բուրն ու իրադարձություններով լի։ Խոյը շատ բան գիտի գայթակղության արվեստի մասին, հաճախ սովորական օրերը դարձնելով անակնկալներով լի և ռոմանտիկ ժամադրություններով լի։ Խոյերի հետ չեք ձանձրանա։ Ընտանեկան կյանքում։ Ընտանեկան կյանքի առաջին տարիները խոյն անցկացնում է ռազմական դրության մեջ։ Կնոջը թվում է, թե ափսոսում է ընտրության համար, բայց ավելի շուտ դա ընդամենը ջղջղոց է ամուսինների միջև։ Արագաշարժ Խոյը քննադատաբար է վերաբերվում իրեն ուղղված ցանկացած նկատողություններին։ Մինչդեռ միևնույն ժամանակ նա ավելի շատ սիրում է տնային գործերը, ասել, որ անեն, քան դրանք ինքը կկատարի։ Նա ցանկանում է հասնել իր կնոջը, լիարժեք ենթարկելու իրեն։ Իր հերթին խոյ տղամարդկանց ընտրյալը պետք է շատ ողջամիտ գործի։ Դուք չեք կարող փորձել շտկել կամակոր խոյին, բայց նաև չպետք է ամբողջությամբ հանձնվեք և ենթարկվեք։ Այս տղամարդը փնթի չի սիրում։ Նա ցանկանում է իր կյանքի ընկերուհու մեջ տեսնել կանացի իդեալ, սիրուհի, տնային տնտեսուհի, ընկերուհի և լավ մայր։ Ինչ է կարծում, նա շատ է ուզում իր կնոջից։ Որտեղ է լինի, Խոյը կարծում է, որ արժանի այս ամենին, քանի որ իրեն իդեալական է համարում։ Խոյ տղամարդու կնոջը խստի վարքելվում է իրեն մամայի նման պահել։ Խոյը չի դիմանում դրան և չի դիմանում քննադատություններին, հատկապես հասարակության մեջ։ Ծանոթ դեմքերի շրջապատում անգամ աննշան դիտողությունը կարող է վիճաբանության պատճառ դառնալ։ Խոյի անկախությունը նրա դավանանքն է, ուստի չպետք է ոտնձգություն կատարեք նրա նկատմամբ։ Այս տղամարդը պարզապես չի կարողանում ենթարկվել, ուստի ավելի լավ է հաշտվել այս փաստի հետ։ Բայց վստահ եղեք, Խոյը գրեթե միշտ հավատարիմ և ազնիվ է իր հոգու ընկերոջ հետ, իր կնոջ հետ։ Այլ կանանց հետ սիրախաղին չպետք է լուրջ վերաբերվել, քանի որ Խոյ տղամարդը դա օգտագործում է եւս մեկ անգամ ապացուցելու իր անդիմադրելիությունը։ Խոյ հայր։ Որպես հայր, Խոյ տղամարդն իրեն լավագույն կողմից է ցույց տալիս։ Նա ուրախությամբ շփվում է երեխաների հետ, խաղեր է խաղում մեծ երեխաների հետ։ Նա չի խառնվում սեփական երեխաների դաստիարակությանը, ուստի ակտիվորեն մասնակցում է դրան։ Երեխաների նկատմամբ ուշադիր վերաբերմունքը և խաղը գրավելու ունակությունը նրան դարձնում են հիանալի հայր։ Աշխատանքի վայրում։ Քանի որ Խոյը լիովին վստահ է, որ ինքը լավագույնն է, դա հաճախ հանգեցնում է աշխատավայրում կոնֆլիկտների։ Բայց չնայած այն հանգամանքին, որ այդ մարդը կարող է անձամբ ասել իշխանություններին այն ամենը, ինչ մտածում է իր մասին, աշխատանքի մեջ նրան գնահատում և հարգում են հենց այս որակների համար։ Իրենց աշխատանքը պրոֆեսիոնալ կերպով կատարելու ունակությունը Խոյին դարձնում է լավ և արժեքավոր աշխատող։ Ֆինանս։ Խոյը հաճախ փոխում է աշխատանքը, ինչը սովորաբար վերագրվում է ավելի շատ վաստակելու ցանկությանը։ Նա ոչ միայն գիտի, թե ինչպես գումար աշխատել, այլև գիտի, թե ինչպես այն օգտագործել։ Այնուամենայնիվ, Խոյի գրպանում դուք հազվադեպ կարող եք գումար գտնել։ Նրա գումարը միշտ ծախսվում են գրեթե նույն պահին, երբ հայտնվում են, այդպես էլ գնում։ Խոյը միշտ գնելու բան կունենա, և հենց դա նրան պետք կգա տվյալ պահին։ Գումարի նկատմամբ նման վերաբերմունքի դեպքում Խոյ տղամարդու կնոջ համար գումար կա, նա երբեք գումար չի խնայում իր կնոջ համար։